տարբերակն է։ Դրանք եւս հիմա շատ թրենդային են։ Իրականում ես այդպես որ ասեմ թրենդին հետևում եմ, թրենդամոլ եմ, ոչ, բացարձակ, բայց երբ որ ուզում եմ ինչ-որ մի բան պատվիրել, երբ որ երկար ես ինչ-որ փորփրում, տեսնում ես, որ քեզ մոտ է բերում այն, ինչը որ ես վերջում արդեն մարդիկ շատ են պատվիրած լինում, եւ այդպես ստացվում է, որ դու ակամայից պատվիրում ես թրենդային հագուստներ։ Սա այսպիսի սենց ժապավենով ինչ-որ շատ սիրուն բան է, որը որ ես մտածում եմ հենց այդ ջինսե շորտերի համար կարող ես եւ այստեղ համադրել, եւ չգիտեմ գլխին, մտածում եմ էլի շատ սիրուն կլինի։ Իհարկե ոչ հիմա այս տեսքով, այս ամեն ինչի համար, սենց ոնց որ ուրիշ տեսք ա լրիվ ստանում, բայց մազերով շատ ավելի սիրուն կլինի, շատ սիրուն լուսանկարներ կարող ես անել եւ նույնիսկ սև տարբերակն եմ պատվիրել։ Եկեք լավ եկել արագ բացեմ տեսնենք։ Սևն էլ ա շատ սիրուն, շատ սենց իդեալական։ Ավես դետալ ա, որ այս տարի ամռանը շատ-շատ կօգտագործվի, վստահ եմ։ Այս մեծ տուփից վերջացրեցինք, անցնենք առաջ։ Քանի որ սա եւս բացել եմ, չեմ հիշում անգամ ինչ եմ իր մեջ դրել, հնարավոր վերցրել, հնարավոր է ոչինչ վերցրած էլ չլինեմ, այլ բացել եմ, ավելացրել եմ, որտեղ փաթեթները շատ են, չի ուզում այդքան շատ լիներ եւ երբ որ վերցնում եմ, օրինակ մի փաթեթ էր գալիս, այդ մի փաթեթը դնում էի ուղղակի իր մեջ։ Շատ-շատ սիրուն են։ Ես հիշեցի արդեն, թե ինչ եմ պատվիրել այստեղ։ Իմ Օլինայի համար միանման համադրություն եմ արել ու շատ-շատ էի սպասում այս օրվան, երբ եմ բացել նկարեմ, որ վերջապես Լինայի հետ փորձեմ։ Ես այս վարդագույնը նոր եմ հասկացել, այս գույնի վարդագույնը, թե ինչքան շատ եմ սիրում, որովհետև մինչև այդ մտածում էի, որ ինձ չի սազի, ինձ համար չի այս գույնը, բայց ես հիմա չեմ հասկանում, ինչի մինչև այսօր ես այս գույնը չեմ օգտագործել։ Ինքը այսպես երկար կոմբինեզոն է, շատ թեթև, կտորը փափուկ, մի խոսքով լավն է, հուսամ փորձեմ, երկար չի գա, չէ, որ այսպես պահում եմ անգամ արդեն երևում է, ու իհարկե արդուկած վիճակում արդեն ավելի սիրուն եւ գեղեցիկ կերևա, բայց ընդհանուր շատ լավն է, դուրս շատ է գալիս, երբ որ հագնեմ, հաստատ դուք ինձ նկարներով կտեսնեք։ Դա էլ Լինայինն է։ Ես ինձ ինչ որ պատվիրում եմ, միշտ մտածում եմ ինչ որ մի բան էլ Լինային այդպես անեմ, որ իրար հետ հագնենք, ես շատ եմ սիրում մամա աղջիկ այդ համադրությունները։ Էս էլ Լինայինն է, պատկերացնեք, լրիվ նույն տեսքը ունի, մի քիչ իրանը վերևի այս հատվածն է ուրիշ, բայց դա բնական է, կարևորը որ ձևը ընդհանուր նույնն է։ Այստեղ ես շատ եմ սիրում այս ռեզինները, որ տակը ռեզին է լինում, թե տղայի, թե աղջկա, եւ ձեռքերի եւ ոտքերի հատվածում սիրում եմ, որ այդ վերջավորությունները սենց ռեզինկա տիպ է լինում։ Շատ-շատ սիրուն է, ինքս շատ-շատ հավանել եմ Լինային էլ։ Դուք մեր համադրությունը անպայման կտեսնեք։ Սրանք տեսնելով հիշեցի արդեն, թե ինչն էի մի քիչ վերցրել։ Կոշիկի մեջ դնելու տակդիրներ, որ ոտքդ եթե խփում ա չցավա, այնտեղ մի քանի սենց ծամակլի հայ դրա հայերեն տարբերակը երկկողմանի, այն որ կպնում է այդ ստիկերներից էի վերցրել, որպեսզի կոշիկիս մեջ շատ է ինձ խանգարում կոշիկը, երբ որ սեղմում ա, ինքը լավ օգնում էր։ Իսկ սա, այն որ ցույց տվեցի, այդ նույնի արդեն հենց հատուկ գլխի տարբերակն է, իրա գործվածքը ավելի սիրուն է, մի խոսքով էլի կարող եմ, եթե ուզում եմ այստեղ օգտագործել, եթե ոչ, էլի շատ սիրուն կլինի գլխի համար, որպեսզի լուքը չփչանա եւ դուք չհիասթափվեք այս ժապավեններից, ես հիմա այն չկպցնեմ, որպեսզի տեսքը չկորի։ Տոպ է։ Էլի շատ սիրուն, եկեք սա ուզես ես կդնեմ ուղղակի, որպեսզի փորձարկում չստացվի, որովհետև այս շոքին ես չեմ կարող անընդհատ հանել հագնել, որ վիդեոն շատ կերկարի, դրա համար եկեք սենց փորձեմ հիմա ցույց տալ։ Սենց սիրուն տոպ է, շատ սիրուն, ինձ թվում է այն ջինսե շորտերի հետ կգնա։ Սևը ամեն ինչ հետ կարող ես համադրել, վրայից անգամ թեկուզ մի քիչ աշնան ոչ շատ ցուրտ շրջանում, կարող ենք նաև կոստյումի հետ էլի շատ սիրուն ինքը լուք կստացվի։ Ես հիշեցի, ես մի հատ էլ էի կոմբինեզոն պատվիրել, էլի այդ նույնից, բայց արդեն լրիվ սենց ջինսե տարբերակ, ինքը ջինս չի, այլ էս իրա կտոր-կտոր է, բայց իրա ձևը սենց ջինսե գույն։ Շատ թեթև է, կարծում եմ, որ ես այս ամառ սրանք ավելի շատ եմ կրելու։ Ամենալավը գիտեք որն է, որ կողքերը ունի գրպաններ, ու ես շատ եմ սիրում, երբ որ գրպաններ է լինում, այս իմ հագի զգեստն է,